Hola amigos, Tukia Travel ալիքում է։ Այսօր մենք եկել ենք Իսպանիայի Տորրևեխա քաղաքի կենտրոնում գտնվող մի հետաքրքիր այգի, որի կենտրոնում գտնվում է Եվրոպայի քարտեզը։ Այսօր մենք միասին կբացահայտենք այս գեղեցիկ այգի։ Vamos! Գնացինք։ Հիմա ձեզ ցույց կտանք լիճ։ Այստեղ կան լիքը թռչուններ եւ մարդիկ այդ թռչուններին կերակրում են։ Կան աղավնիներ, ճայեր, սիրամարգներ։ Մենք հերթով դրանք ցույց կտանք ձեզ։ Հիմա լիճը։ Այս կողմից մուտք ենք գործում Եվրոպայի քարտեզ։ Որպեսզի դուք ավելի լավ պատկերացնեք, որ սա Եվրոպայի քարտեզն է, ես վերևից կտեղադրեմ լուսանկար։ Այստեղ գտնվում են բոլոր Եվրոպայի 45 պետությունների դրոշները, իսկ այն կենտրոնում դրված մուգ կապույտ դրոշը Եվրոպայի դրոշն է։ Այստեղ կա Շվեյցարիան, Ֆրանսիան, Իսպանիան, Պորտուգալիան, Իտալիան եւ լիքը նմանատիպ պետություններ։ Եվ շատ հետաքրքիր կլիներ, երբ որ սա բաց լիներ եւ մենք, չնայած որ Եվրոպայում ենք, մուտք գործենք Եվրոպա եւ գնայինք ուրիշ երկրներ։ Մենք կայցելենք այստեղ մեկ ուրիշ օր, երբ որ բաց կլինի։ Ըստ աշխարհագրական դիրքի, այս կողմը հոսում է Միջերկրական ծովը եւ հասնում է մինչեւ այն կողմ։ Այնտեղ գտնվում է Իսպանիայի դրոշը, եթե կարող եք տեսնել, կարմիր, դեղին, կարմիր։ Մյուս ջրային բաժանումը այս կողմում է, սա Սև ծովն է, որը բաժանում է Եվրոպան մյուս Ասիայից։ Բաժանում է Եվրոպան Ասիայից։ Իսկ Եվրոպայի վերջին ջրային բաժանումը Ատլանտյան օվկիանոսն է։ Եվ մի շատ հետաքրքիր բան, որը կասի Էլենը։ Ըստ քարտեզի այստեղ գտնվում է Հայաստանը։ Այստեղ։ Դա։ Եվ քանի որ Հայաստանը չի գտնվում Եվրոպայի կազմի մեջ, դրա համար Հայաստանի դրոշը նրանք չեն դրել։ Բա։ Ըստ աշխարհագրական դիրքի մենք հիմա գտնվում ենք Աֆրիկայում, կարող ենք դիտել։ Սա Աֆրիկան է, եւ հիմա ես գտնվում եմ Եգիպտոսում։ Սա Եգիպտոսն է։ Ըստ աշխարհագրական դիրքի։ Եթե չեք հավատում, ես նորից եմ կրկնում։ Կտեղադրեմ վերևից լուսանկար, որպեսզի դուք ավելի լավ պատկերացնեք։ Սա տեսնել է պետք։ Ես քարտեզներից այդքան լավ չեմ հասկանում, դրա համար Ալեքսն է միշտ բացատրում։ Երեխեք, ուշադիր նայեք, այնտեղ, այն Աֆրիկայի մեջ տեսեք սիրամարգ կա։ Այնտեղ կա սիրամարգ, բայց հիմա նա պոչը չի բացել։ Եվ այս այգու մեջ միայն չէ, կան շատ սիրամարգեր։ Հուսով ենք այսօր նրանք իրենց գեղեցկությունը ցույց կտան։ Երեխեք, նայեք, նայեք, այստեղ թե կոկորդիլոս ու կա, բայց մի րոպե, սրանք իրական չէ։ Նայ, արձաններ են։ Երեխեք, ձեզ հիմա մի հատ շատ սիրուն բան եմ ցույց տալու, եկեք։ Ինչ գեղեցկություն։ Երեխեք, նայեք, ինչպես Ալեքսը ասաց, այս այգում կան շատ սիրամարգներ, նայեք։ Այստեղ մարդիկ կերակրում էին նրան։ Մի սիրամարգ էլ այն կողմում է, պոչը բացել է։ Եկեք գնանք տեսնենք։ Գնանք։ Այդ կողմով չէ։ Ժողովուրդ, եկեք, եկեք, սիրամարգը պոչը բացել է։ Նույնը։ Բայց խի ֆռածը հետևանց կայնեց։ Սելֆի է անում իրան։ Երեխեք, տեսեք, ինչ սիրուն է։ Շատ սիրուն է, շատ, շատ, շատ։ Բան չի անի, չէ՞ ձեռը։ Դե ինչ, եկեք այդ գեղեցիկ տեսարանով էլ ավարտենք այսօրվա հետաքրքիր տեսանյութը։ Բաժանորդագրվեք մեր YouTube-յան և Instagram-յան էջերին և մեկնաբանություններում գրեք, թե ձեզ դուր եկավ այգին, թե ոչ։ Adiós, amigos!